Armprod Expo 2008 ցուցահանդեսը կարող ենք համարել շատ կարևոր ձեռքբերում, քանզի հայ արտադրանքը ներկасնելու լավագույն տարբերակներից մեկն է։ Բարեկիրթ եւ քաղաքակիրթ ներկացման եւ ցուցադրման միջոցով փորձում ենք ծանոթանալ ընկերությունների նոր ձեռքբերումներին եւ արտադրանքի բարձր չափանիշներին։ 60-ից ավելի հայ արտադրողներ, հետաքրքիր եւ ինքնատիպ ձևավորված տաղավարներ, որոնց կողքով անտարբեր անցնել անհնար էր։ Այդ կարծիքին էր նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Ողջունելով ընկերություններին, հետաքրքրվում եւ ծանոթանում էին արկախնդիրների եւ ձեռքբերումների մասին։ Այսօր Դիլիջան Ֆլորովա հանքային ջուրն իր առաքելությունն է կատարում ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ԱՊՀ մի շարք երկրներում։ Դիլիջան Ֆլորովա հանքահորը գտնվում է գործարանից 4500 մետր հեռավորության վրա, Դիլիջան քաղաքի ազգային պարկում, որ համարվում է էկոլոգիապես մաքուր վայր։ Դիլիջան Ֆլորովա սեղանի հանքային ջուրը նաև հայտնի է իր բազմաթիվ բուժիչ հատկություններով, որը խորհուրդ է տրվում խմել տարբեր հիվանդությունների դեպքում։ Ուրեմն Դիլիջան Ֆլորովա սեղանի հանքային ջուրը ներկայացվում է նոր դիզայնով եւ մեծ պահանջարկ ունի ոչ միայն երկրի ներսում, այլ նաև ԱՊՀ երկրներում։ Դիլիջան Ֆլորովա հանքային ջուրը իր օգտակար բաղադրության շնորհիվ կարող է օգտագործվել եւ որպես բուժիչ հանքային եւ որպես սեղանի ջուր, քանի որ հարուստ է բազմաթիվ օգտակար նյութերը, որոնցից ամենակարևորը թերևս կալցիումն է։ Դիլիջան Ֆլորովա հանքային ջուրը զուրկ է առողջությանը վնասակար տարերից, հատկապես ծանր մետաղներից։ Այն օգտակար է մի շարք հիվանդությունների ժամանակ, այդ թվում քրոնիկ գաստրիտ, հաստ աղու բորբոքում, լյարդի քրոնիկ հիվանդություններ, ենթաստամոքսագեղձի քրոնիկ բորբոքում, նյարդափոխանակության հետ կապված հիվանդություններ, ինչպես նաև մի շարք այլ հիվանդությունների բուժում։ Դիլիջան Ֆլորովան իր առանձնահատուկ տեխնոլոգիայի եւ գերժամանակակից սարքավորումների շնորհիվ աղբյուրի ջուրը առանց համային եւ բուժական հատկությունների կորստի մատուցում է սպառողին։ Դիլիջան Ֆլորովա հանքային ջուրը ըմպում ու վայելում էին մասնակիցները, նաև հագեցնում ծարավը։ Очень вкусная вода Дилиджан Фролова. Я советую всем попробовать. Это приятный вкус и незабываемое послевкусие. Դիլիջան Ֆլորովան ընդունում եւ օգտագործում են սպառողների լայն զանգված, քանզի պահպանում է իր բուժիչ եւ օգտակար բոլոր հատկությունները։ Լավագույն արտադրանքի համար ընկերությունը արժանացավ մի քանի մեդալների եւ պատվոգրերի։